Մարտի 20-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում տեղի ունեցավ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի եւ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հանդիպումը։ Հանրապետության նախագահը եւ վեհափառ հայրապետն անդրադարձան Արցախյան պատերազմից հետո ստեղծված իրավիճակին եւ մարդասիրական խնդիրներին, մասնավորապես ադրբեջանական կողմում պահվող հայ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց վերադարձի, անհայտ կորածների եւ զոհվածների աճյունների հայտնաբերման ուղղությամբ ձեռնարկվող աշխատանքներին։ Քննարկվեցին նաև Արցախի հոգևոր մշակութային ժառանգության պահպանմանը վերաբերող հարցեր, հատկապես Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքներում պատմական հուշարձանների եւ սրբավայրերի նկատմամբ դրսեւորվող բարբարոսական վերաբերմունքի առնչությամբ։ Հանրապետության նախագահը եւ վեհափառ հայրապետն անդրադարձել են նաև երկրում ստեղծված իրավիճակին, ներքաղաքական ճգնաժամը հաղթահարելու ուղիներին, ինչպես նաև խոսել ազգային կարևորագույն խնդիրների եւ մարտահրավերների մասին։ Սուրբ Գայանե եկեղեցում մեծ պահքի 6-րդ Գալստյան կիրակին նվիրված Սուրբ Պատարագ է։ Եզրափակվում է մեծ պահքի ոսկե շղթան։ Քրիստոնյա հավատացյալները պատրաստվում են դիմավորել Տիրոջ երկրորդ գալուստը։ Սա է օրվա հոգևոր խորհուրդը եւ օրվա բոլոր Սուրբ գրային ընթերցումները այդ գալուստին պատրաստ լինելու քրիստոնյա հավատացյալներին ուղղված պատգամներ են։ Ըստ Մատթեոս Ավետարանչի երկրորդ Գալստյան մասին ոչ ոք չգիտի, ոչ երկնքի հրեշտակները եւ ոչ էլ որդին, այլ միայն Հայրը։ Քրիստոս պատգամում է. նման եղեք այն ծառաներին, որոնք սպասում են, որ իրենց Տերը հարսանիքից վերադառնա, որպիսի երբ գա եւ բախի դուռը, նրանք իսկույն բաց անեն։ Մենք էլ, սիրելիներ, սպասում ենք Քրիստոսին։ Ինչպես որ մեզանից առաջ սպասում են, երբ նա ծնվեց, եւ մենք էլ սպասում ենք, թե նա երբ պիտի գա։ Հույսով որ հավատով բռնենք այն դռան բռնակը, որ Քրիստոս թակում է։ Դարձն է միակ ճանապարհը։ Ողջ իմաստը մեծ պահքի մարդու հոգևոր մտավոր դարձն է։ Դարձ դեպի Քրիստոս, դարձ դեպի բուն իրականությունը, բուն մարմինը Քրիստոս, որի վրա միայն մենք կարող ենք կառուցել մեր ողջ հոգևոր ներաշխարհը։ Եկեղեցին բազմամարդ է։ Շատերի նման Արմինե Յազուլյանը եւս պահք է պահել։ Առաջին անգամը չէ, բայց այս մեկը տարբերվում է մյուսներից։ Եղբորն ու որդուն ռազմաճակատ ճանապարհած քրոջ ու մոր ուխտով է այս անգամ պահք պահել։ Յուրաքանչյուրս պետք է հոգևոր առումով ծունկի գանք եւ մարմնավոր առումով էլ առ Աստված, Աստծո առաջ եւ խնդրենք մեր մեղքերի թողությունը, ապաշխարենք, դառնանք լիարժեք քրիստոնյա եւ այս 40-օրյա այս շրջանը որպես նաեւ սննդից զատ պահք նաեւ այսպես մեզ ստարտ է տալիս, որպեսզի ամբողջ տարվա համար մենք կարողանանք կիրառենք այս սուրբ գրային պատգամները։ Քարոզի ընթացքում Շահե վարդապետը հորդորեց չնմանվել Փրկչի Գալստյանը սպասող այն բազմամարդ ամբոխին, որը միայն իր անձնական շահի ու նյութական հետաքրքրության համար էր սպասում Քրիստոսին։ 40-օրյա պահքը, հոգին ու միտքը ամենօրյա նորոգմամբ հենց այդ ոչ նյութական, ոչ շոշափելի Գալստյան հաճելի սպասումն է, ասաց հայր Սուրբը։ Մարդ բնականաբար պետք է իր սիրտը, իր հոգին ազատի ամեն զբաղումից, որ իրեն հեռու են պահում Քրիստոսին ճանաչելու, Քրիստոսի հետ անձնական մտերմություն ունենալու այդ բաղձալի քրիստոնեական պարգևից եւ կարողանա իսկապես ճանաչելով Քրիստոսին, ընդունելով Քրիստոսի ընկերակցությունը իր ողջ կյանքի ընթացքում անվախ կերպով քայլելու։ Ուրեմն որքան որ ունենք երկյուղ այդ սպասման ընթացքում, այնքան էլ պետք է ունենանք քաղցր զգացումներ եւ մեծ սպասում, որ Քրիստոսի գալստյամբ այլևս մեղքը պիտի վերանա, այլևս խավարը պիտի չլինի եւ մարդկային կյանքը պիտի լուսավորված լինի։ Հաջորդ կիրակի հայ առաքելական Սուրբ եկեղեցին ծաղկազարդ է նշելու Քրիստոսի հաղթական մուտքը Երուսաղեմ։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։
Մրգաշատի Սուրբ Հակոբ եկեղեցու հավատացյալները հոգևոր հովիվ Տեր Միքայել Քահանա Նուրիջանյանի հետ ուխտել էին ոտքով հասնել Խոր Վիրապ, որտեղ տարիներ շարունակ հայոց առաջին հովվապետը զրկանքներ է կրել։ Մեծ պահքի ընթացքը առհասարակ ինքը մի ուխտագնացության ընթացք է։ Սկսվելով բումբարեկենթանից մինչև հարության տոնը մենք ամեն մի կիրակին որպես մի հանգրվան, ուխտագնացության մի հանգրվան անցնելով պատրաստվում ենք հարության տոնին։ Այսօր մենք փորձեցինք կարևորել նաև տոնը Սուրբ Գրիգոր Լուսավորչի մուտնի վիրապի ուխտագնացության ընթացքի մեջ ուխտագնացություն կազմակերպելով։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի մուտնի վիրապտոնը կատարվում է ի հիշատակ Խոր Վիրապում Գրիգոր Լուսավորչի կրած բազմամյա ծանր զրկանքների ու չարչարանքների։ Ըստ պատմական եւ վարքագրական հիշատակությունների Սուրբ Գրիգոր Լուսավորիչը վիրապում մնացել է 13 տարի։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը նաև համաքրիստոնեական սուրբ է եւ Լուսավորչի տոնը տոնախմբում է նաև կաթոլիկ եւ ուղղափառ եկեղեցիներում։ Ինչ վերաբերում է մասնավորապես Լուսավորչին, Լուսավորչի անձին կամ մուտնի վիրապ տոնին կամ Լուսավորչին առնչվող տոնակատարություններին պետք է նշել, որ սրանք հերթական կռվաններ են, հենքեր են, որովհետեւ նպատակ ունենք եւս մեկ անգամ մեզ հաստատագրելու քրիստոնեական մեր կոչման մեջ, մեզ ուղղորդելու, մեզ ուրեմն զորություն հաղորդելու եւ ոչ ավելորդ անգամ ուրեմն իմաստավորելու մեր կյանքի ճանապարհը։ Տոնի արդիվ այս տարի եւս Խոր Վիրապ էր բերվել Գրիգոր Լուսավորչի մասունքակիր աչը։ Մեծ պահքի ընթացքում միայն այս հիշատակության տոնին է բաց պատարագ մատուցվում։ Խոր Վիրապի պատմությունը սերտորեն կապված է հայոց մեծ դարձի, լուսավորության եւ քրիստոնեական նոր մշակույթի հետ։ Չինաստանից Հայաստան տեղափոխված եւ այստեղ բնակություն հաստատած Վանինը նույնպես լավատեղյակ է օրվա խորհրդին։ Ես ամուսնացել եմ հայ աղջկա հետ եւ արդեն 3 տարի ապրում եմ Հայաստանում։ Այստեղ մարդիկ շատ ջերմ են։ Շատ եմ հավանում հայկական հին եկեղեցիները եւ ամեն շաբաթ այցելում եմ տարբեր եկեղեցիներ։ Իրականում սկզբում ես ոչինչ չգիտեի քրիստոնեության մասին եւ ամենուր լսում էի, թե մարդիկ ինչքան շատ են օգտագործում Աստված ջան արտահայտությունը։ Հետո, երբ հասկացա դրա իմաստը, այն սկսեց ինձ ուժ տալ։ Ես սկսեցի հավատալ Աստծուն, հենց այստեղ, առաջին քրիստոնյա երկրում։ Պատմագրական ու վարքագրական աղբյուրների համաձայն Գրիգոր Լուսավորիչը Անակ Պարթևի որդին էր, որը սպանել էր Խոսրով Արշակունի թագավորին։ Տարիներ անց քրիստոնյայի ընտանիքում մեծացած Գրիգորը իբրև ապաշխարություն հորարարքի սկսում է ծառայել սպանված արքայի որդուն Տրթատին։ Սուրբ Գրիգոր Լուսավորչին նվիրված իր ներբողում Սուրբ Հովան Ոսկեբերանը գրում է. «Ով կարող է խոսքով պատմել երանելու անսահման ճգնության մասին, կամ օրինակով ցույց տալ նրա անտանելի նեղությունը, որ ապրում էր իժերի եւ քարերի մեջ, որտեղ ոչ զրուցակից կար, ոչ վշտակցող բարեկամ, ոչ օգնական, ոչ մխիթարող եւ ոչ ծառայող, այլ համբերում էր մեծ ժուշկալությամբ, քանզի այս մարդը մոտ էր Աստծուն»։ Պատարագի ավարտին Վանորեից տեսուչ Տեր Արտակ եպիսկոպոս Տիգրանյանը հավատացյալներին ներկայացրեց Խոր Վիրապի նորանշանակ վանահայր Տեր Իսահակ Վարդապետ Պողոսյանին, ապա Սրբազան հայրն իր պատգամ նղեց ուխտավորներին։ Երանի մարտիրոսներին, որ գիտակցված են այդ նահատակություն, այդ թագը, պսակը ընդունում, նրանք չեն մեռնում։ Կարող ենք մենք մեռած լինել ապրելով։ Օրդմեսի օծի և սրբեսի դուրս։ Սրբազան հոր պատգամի ավարտին եկեղեցականները օծեցին Սուրբ Գրիգոր Լուսավորչի գուբ տանող մատուռի նոր դուռը։ Զարա Ղազարյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի հիշատակը տոնական պատարագով նշանավորվեց նաև Թբիլիսիի Սուրբ Գևորգ Առաջնորդանիստ եկեղեցում։ Պատարագի ընթացքում Տեր Վիրապը անդրադարձավ օրվա խորհրդին, Խոր Վիրապում Լուսավորչի կրած չարչարանքներին եւ աներեր հավատին, որը օգնեց դիմանալ անմարդկային չարչարանքներին, ողջ մնալ իժերի ու կարիճների մեջ եւ դուրս գալով քրիստոնեության լույսը տարածել հայոց աշխարհում։ Որպես թագավոր, թագավորի պես չշահեց աշխարհը, բայց իր չարչարանքներով
իր ազդուրած ձևով պատճառը դարձավ հայոց մեծ դարձին։ Տոնի առիթով բացվել էր առաջնորդանիշ Սուրբ Գևորգ եկեղեցու վարակույրը եւ բաց պատարագ էր մատուցվում։ Հավատացյալները Սուրբ հաղորդություն ստանալու հնարավորություն ունեցան։ Նրանք հայոց առաջին հայրապետ Սուրբ Գրիգոր Լուսավորչի բարեխոսությունը խնդրեցին, որպեսզի իրենց աղոթքները լսելի լինեն Աստծուն։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում մեկնարկեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերում սպասավորող գնդերեցների վերապատրաստման երկշաբաթյա դասընթացը։ Ռազմական համալսարանի պետ գնդապետ Խաչատուր Խաչատրյանը բարի երթ մաղթեց դասընթացի մասնակից հոգևորականներին։ Բարձրագույն ուսումնական այս հաստատությունը հիմնադրման օրվանից իր առաջնահերթություններից է համարում հայոց բանակի ամրությանը եւ կայունությանը նպաստող ծրագրերը եւ մասնավորապես գնդերեցների վերապատրաստման այս ծրագիրը։ Գնդապետ Խաչատրյանը դասընթացի մասնակիցներին ներկայացրեց ռազմական համալսարանի սպայական կազմի պատրաստման ճանապարհային քարտեզը, անդրադարձավ բարձրագույն ուսումնական հաստատության առաքելությանն ու մասնագիտական որակավորման առանձնահատկություններին։ Բոլոր միաբանները Մայրաթոր Սուրբ Էջմիածնի վեհապար հայրապետի տնօրինությամբ մեկնում են զինված ուժերում իրենց ծառայությունը բերելու որպես գնդերեցներ, գնդերեցի օգնականներ կամ ավագ գնդերեցներ, այս անգամ էլ մեր սարկավագները կանցնեն վերապատրաստման դասընթաց եւ կմեկնեն իրենց ծառայությանը։ Դասավանդվող առարկաների ընտրությունը հոգևոր եւ ռազմական մասնագետները միասին են կատարել, դրանք հիմնականում ռազմական ուղղվածության առարկաներ են, այդ թվում ռազմական մանկավարժություն եւ հոգեբանություն։ Հաշվի են առնվել այն պահանջները, որոնք առաջանում են զինված ուժերում հոգևոր սպասավորություն իրականացնելիս, լինի խաղաղ պայմաններում, թե պատերազմական իրավիճակում։ Արդեն 2 տարի է ինչ ռազմական համալսարանում կազմակերպվում է զինված ուժերի գնդերեցների պատրաստության ծրագիրը, այդ ծրագրով պարապմունքները ու ծրագիրը համաձայնեցված է զինված ուժերի հոգևոր առաջնորդության հետ, կազմվել է ռազմական համալսարանում եւ ամենատարբեր առարկաներից մեր գնդերեցները պատրաստություն անցնում են ասած մարտավարակությունից վերջացրած հոգեբանական պատրաստությամբ եւ այլնով։ Ու ինչն է կարեւոր ռազմական համալսարանում մեծ ուշադրություն դարձում կուրսանտների հոգևոր դաստիարակությանը եւ որ հատկանշական է հոգևոր խնամքին։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի գնդերեցների պատրաստման լսարանում Պահեստազորի գնդապետ Հովսեփ Ավալյանը դասընթացի մասնակիցներին ներկայացրեց դասախոսություն դաստիարակության մեթոդները եւ սկզբունքները զինված ուժերում թեմայով։ Սա շատ կարեւոր պարապմունք է գնդերեցների հետ պարապմունքները, որ անցկացվում են, շատ կարեւոր է ինչի համար, որովհետեւ իրենք աշխատելու են զինվորների հետ եւ հենց առաջին պարապմունքը վերաբերվում է զինծառայողների դաստիարակությանը եւ գտնում եմ, որ իրենք էլ պետք է հրամանատարների կողքը լինեն, աշխատեն, դաստիարակչական աշխատանքները ճիշտ կազմակերպեն եւ կարողանան ինչ-որ արդյունքի հասնել։ Եվ բանակային եւ հոգեոր ծառայությունները իրար շատ նման են, որովհետեւ երկուսն էլ ծառայություն են, երկուսն էլ պահանջում են մինչև վերջ նվիրում եւ սեր մեր առաքելությանը եւ ինձ թվում է լավագույնս Գարեգին Նժդեի խոսքերով կարող ենք բնորոշել երկուսի փոխգործակցությունը։ Նժդեհը ասում էր, որ սիրտես երկու հենք ունի, մեկ հայրենիք, մեկ Աստված։ Այստեղ այն տեղն է բանակը, որտեղ պիտի իրար միանանք եւ փորձենք երկուսով եւ հայրենիքին եւ Աստծուն ծառայել։ Երկշաբաթյա դասընթացի ավարտին սարկավագ գնդերեցներին կտրվի մասնակցության հավաստագիր, որից հետո վեհապար հայրապետի օրհնությամբ ծառայության կկոչվեն հայոց բանակի տարբեր զորամասերում։ Լիաննա Չիչակյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։ Տեր Մխիթար քահանա Հարոյանը Արցախի Մարտունու շրջանի Ճարտար գյուղից եւ Տեր Խաչատուր քահանա Հայրապետյանը Սյունիքի մարզի Կապան քաղաքից եկել են Մայրաթոր Սուրբ Էջմիածին հայոց հայրապետի օրհնությունը ստանալու։ Ամենայն հայոց կաթողիկոսը մարտի 22-ին ընդունեց քահանայական կոչմանն արժանացած եւ 40-օրյա պատրաստության շրջանն ավարտած նորաոց քահանաներին։ Այստեղ է նաեւ Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Ամենայն հայոց
կաթողիկոսը քահանաներին հորդորեց արդյունավետ ծառայություն մատուցել, առաջնորդվել սիրո եւ պատասխանատվության արժեքներով։ Պատերազմից հետո մարդիկ ծանր հոգեկան ապրումներ ունեն։ Նվիրում, խնամք, հոգացություն է անհրաժեշտ, որպեսզի ձեր խոսքով, գործով թեթևացնեք հավատացյալների ծանր ապրումները, կարողանաք հույս, հավատ արթնացնել, մարդիկ կարողանան շեն պահել իրենց բնակավայրերը, նշեց հայոց հայրապետը։ Տեր Մխիթարն ու Տեր Խաչատուրը ձեռնադրվել են Գանձասարում։ Ես եւ Տեր Խաչատուրը վեհապարի կարգադրությամբ մեկնեցինք Արցախ, այնտեղ էլ ձեռնադրվեցինք, 40 օր մնացինք Գանձասարում, բայց երկրորդ շաբաթում արդեն սկսվեց պատերազմը սեպտեմբերի 27-ին, բայց մինչև վերջ մնացինք։ Տեր Խաչատուր քահանա Հայրապետյանն արդեն 3-րդ պատարագն է մատուցել Կապանի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցում, պատրաստվում է տարբեր նախաձեռնություններով աշխուժացնել երիտասարդների, երեխաների կյանքը, նպաստել նրանց զբաղվածությանը։ Մենք ունենք քարոզչական կենտրոն, մի քիչ վերանորոգման այնտեղ խնդիր կա, արդեն պայմանավորվածություն ունենք եւ իրենք արդեն խոսել են թեմակալ առաջնորդի հետ եւ որոշում կա, որ վերանորոգվելուց հետո արդեն խմբակներ բացվեն, երեխաների հետ աշխատենք, ունենանք հոգեվոր դաստիարակչական կենտրոն։ Պատերազմից հետո Արցախի Մարտունու շրջանի Ճարտար գյուղում ու հարակից համայնքներում շատ անելիք կա։ Մարդիկ անորոշության զգացողություն ունեն, համայնքը զոհեր է ունեցել։ Տեր Մխիթարը այսուհետ Սուրբ Վարդան եկեղեցում է ծեսեր մատուցելու։ Եկեղեցի այցելողները արդեն մի փոքր թվի ավելացում կա, մարդիկ փորձում են սփոփանքը, նաև ունենք 43 զոհ Ճարտարում, իրենց ուշադրության կենտրոնում պահել զոհվածների ընտանիքներին։ Ամենայն հայոց կաթողիկոսը աղոթքով օրհնեց երիտասարդ քահանաներին, նրանց ընծայելով սրբազան արարողություններին անհրաժեշտ ձեռած խաչեր, Սուրբ հաղորդության մասնատուփեր եւ մաշտոց։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։ Thank you.